Yerkurd Karabağın patriotizm araçını skorvanız Pakistan'a hemeraş üstüne tutabilir aladır bir cennin. İslamabad'ı data partali haykakan agresiyen yevko çaril katarel makyan vıtangusyan xorurti banaza vera vurunk pahancumen haykakan zorkeri anvera pah dursberum adır bir cenni okupas vas tarasıknariz. Voşunalov Pakistan'ın jamanaz patviragusyan anahaga İlham Aliyev irakta gülsüne haytnel yekpayrakan yerkurin tutabiraz açakusyan hamar. Դայախ պարության եւ բարեկամության իսկական օրինակ էր։ Հավանաբար ձեզ հայտնի է, որ Ադրբեջանում մարդիկ ցուցադրել են իրենց զգացմունքները կապված Պակիստանի եւ այդ երկրի ժողովրդի հետ։ Պատերազմի ընթացքում նրանք բարձրացրել են նաեւ Պակիստանի դրոշները։ Սա եւս մեկ անգամ ցույց է տալիս մեր միասնությունն ու եղբայրությունը։ Ադրբեջանական բանակի հաջողությունների մասին հաղորդագրությունները հիմնական խորագրերով տպագրվել են Պակիստանյան զանգվածային ռադիոմիջոցներում։ Իր հերթին նշել է այդ երկրի շտաբների Պետերի Միացյալ Կոմիտեի նախագահ Նադիմ Ռազան։ Նա ընդգծել է, որ Իսլամաբադը ուշադրությամբ հետևել է Ղարաբաղում իրադարձությունների զարգացմանը։ Իմ անունից, Պակիստանի զինված ուժերի եւ Պակիստանի ժողովրդի անունից ուզում եմ շնորհավորել ձեզ 44 օրյա պատերազմում տարած լիակատար հաղթանակի եւ ադրբեջանական ժողովրդի հաղթանակի կապակցությամբ։ Պետք է ասեմ, որ ձեր հաղթանակը նույնքան ցանկալի էր նաեւ Պակիստանում։ Պակիստանն աշխարհի եզակի երկրներից մեկն է, որի դիվանագիտական հարաբերություններ չի հաստատել Հայաստանի հետ։ Իսլամաբադը ադրբեջանական հողերի օկուպացիայի պատճառով պաշտոնապես չի ճանաչել Հայաստանը։ Ադրբեջանն իր հերթին աջակցում է Պակիստանին բոլոր հարցերում, ներառյալ Քաշմիրի հարցը։ Մենք այդ աջակցությունը ցուցաբերում ենք ՄԱԿ-ում, Իսլամական համագործակցության կազմակերպությունում եւ այլ միջազգային կազմակերպություններում։ Կոմարը մտադիրեն ընդլայնել արդյունավետ համագործակցությունը։ Այս տարին Բաքուն եւ Իսլամաբադը ուշադրությունը կենտրոնացնելու են տնտեսական ոլորտի վրա։ Պլանավորվում են նոր էներգետիկ եւ տրանսպորտային նախագծեր։ Ինչ վերաբերում է ռազմական գործընկերությանը, ապա ադրբեջանական բանակի զինանոցը կհամալրվի Պակիստանի պաշտպանական արտոնաբերության նոր զենքերով։ Բայց այդ նախատեսվում է համատեղ զորավարությունների անցկացում, որին կմասնակցեն նաեւ Թուրքիայի զինված ուժերը։